Խաչմերուկներում սովորաբար կանգնում են ամբարո կանայք, ամբարո գունավորները։ Ես տեսել եմ Սերժ Սարգսյանի ապրումները 18 թվականի ապրիլին։ Հասկանում եք, դա Նիկոլ Բերած մարդու ապրումներ չէր։ Բա որ դուք չէիք ուզում Նիկոլը գա, բա որ Սերժն էր բերել, ինչի՞ էր լցվել հրապարակ, մենք հրապարակում չէինք։ Եվ ավելի վտանգավոր կլիներ Նիկոլին հերացնելուց հետո Նիկոլ դվագա իշխանության, հասկանում եք, պատկերացրեք այն ժողովրդական խոսքը, ասում է, այլ Բեթարից ազատի։ Այն ժամանակ էլ մտածում էի, որ մենք ոչ թե պետք է Արցախ կորանք, այլ գնանք Արցախ ուղղակի, գնանք Արցախ եւ կանգնենք Արցախցու կողքին։ Հա, հիմա այնքանական ունենք, որ իրոք պես պետքա շատ զգուշ քայլել իրականում, որպես հասարակություն, որպես ժողովուրդ պետքա շատ զգուշ քայլել։ Բարձրացած իրավունք թիմի տաղավարում հրընկալել ենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության գործադիր պարոնի անդամ Մարգարիտ Եսայանին, շնորհակալություն Տիկին Եսայան հրավերն ընդունելու համար։ Տիկին Եսայան, այս օրերին Ազգային ժողովում քննարկվում է 2024 թվականի պետական բյուջեն եւ արտաքին գործերի նախարար Արադ Միրզոյանը այսօր աչքալուսանք էր տալիս, որ հայ-թուրքական ցամաքային սահմանի հետ կապված շուտով լավ նորություններ են կունենալու, այն բացվելու է նախ եւ առաջ դիվանագիտական անձնագրեր ունեցողների համար։ Ինչ կասեք այս մասին, եւ որքանով է սա լավ նորություն։ Շնորհակալ եմ հրավերի եւ հարցի համար։ Այդ լավ նորությունը շատ հարաբերական է նայածում համար է լավ նորություն։ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունների համար, որոնք թուրքական շահն են հետապնդում, այո, դա լավ նորություն է, որովհետեւ իրենք ամեն ինչ անում են թուրքերի շահը Հայաստանում գերակա դարձնելու համար եւ հայկական շահը ստորադասելու։ Այդտեղ ակնհայտ է։ Եվ ինձ համար անդադ առիթ լինում է, եւ ես անդադ այս մասին խոսում եմ, շատերը մոռացել են ցավոք սրտի, թե ով է փակել հայ-թուրքական սահմանը եւ ինչու է փակել ու երբ է փակել։ Հայ-թուրքական սահմանը փակվել է Թուրքիայի կողմից, ոչ թե Հայաստանի կողմից, Արցախյան շարժման սկզբից հետ կապված, եւ հայ-թուրքական սահմանը իրենք են փակել, եւ եթե հիշում եք մոռացկոտներին ուղակի հիշեցնեմ, դուք վստահաբար անձամբ դուք հիշում եք, Հայաստանը շրջափակման մեջ է երկար տարիներ։ Եվ այդ շրջապակման պատճառներից մեկը հենց թուրքական սահմանի փակումն է նաև։ Եվ մոտ 20 տարի եւ ավել Հայաստանը շրջապակման մեջ է գոյություն ունեցել։ Եվ բոլոր նախկին իշխանությունները, որ մտածում էին թուրքական հայ-թուրքական սահմանի բացման մասին, պայմաններ էին դրել, պահանջներ էր դրված դրա համար։ Չխառնվել Արցախյան հարցին, Արցախյան խնդրի կարգավորման հետ որևէ առնչություն չունենա Թուրքիան։ Հայոց ցեղասպանության հարցը չդարձնել քննարկելի առարկա, այսինքն դարձնել քննարկելի առարկա, եւ Թուրքիան պարտավորված լինի ընդունել, որ 1915 թվականին ինքը իրականացրել է ցեղասպանություն հայերի դեմ եւ ընդունի իր մեղքը եւ գնա առաջ։ Պայմաններ կային այդ սահմանի նաեւ բացման համար, բայց ամենակարևորը այն է, որ սահմանը Հայաստանը չէր փակել, Հայաստանը Թուրքիան էր փակել։ Հիմա Հայաստանի այսօրվա իշխանությունները ինչու են այդքան հրճվում եւ ոգեւորվում, որ այդ սահմանը բացվելու է, մի պատճառ կա, մի բացատրություն կա։ Նախ իրենք թուրքական շահն են հետապնդում, եւ երկրորդը իրենց պարզունակ մտքերով մտածում են, որ երբ որ թուրքերը կգան ու կմտնեն Հայաստան Մարգարայի կամուրջով, երևի Մարգարայի կամուրջը նկատի ունեն, կամ նաեւ Գյումրիի կողմից երևի նկատի ունեն, որ բոլոր կողմերից թուրքերը գալու են մտնեն Հայաստան։ Սա ոչ այլ ինչ է, եթե ոչ առանց ճակատամարտի, առանց պատերազմի Հայաստանի գրավում։ Թուրքերը այդպիսով գրավելու են Հայաստանը որպես հող տարածք, գրավելու են Հայաստանը որպես տնտեսություն, գրավելու են որպես բիզնես։ Իսկ Հայաստանի բիզնեսը եւ տնտեսությունը թուրքական բիզնեսի եւ տնտեսության առջ շատ փոքրիկ է։ Ընդունենք դա օբյեկտիվորեն, եւ անմիջապես թուրքական բիզնեսն ու տնտեսությունը կուլ է տալու հայկական տնտեսությանը։ Թե ինչի են սրա համար ոգևորվել ԿՊԱ-ական որոշ օլիգարխիկներ, որոնք բոլոր ժամանակներում իշխանության կողքին են եղել, թե ինչի է ոգևորվել նույն արտգործնախարարը, իրենց է միայն հայտնի, բայց նաև մեզ է հայտնի, որովհետև արդեն մոտ 6 տարի շարունակ Հայաստանի իշխանությունը զավթվել է թուրք-ադրբեջանական գործակալների կողմից, եւ իրենք շատ իամոթ մեզ եւ ցավալիորեն շատ հաջողությամբ իրականացնում են Թուրքիան Հայաստանի վրա քաշելու այս քաղաքականությունը։ Ուզում են դառնալ խաղաղության խաչմերուկ, Տիկին Եսայան։ Գիտեք, սա է Նիկոլ Փաշինյանի ծրագիրը, որը ներկայացրեց։ Խաչմերուկի հետ կապված շատ տխուր մտորումներ ունեմ, անկեղծ ասած։ Ամբողջ աշխարհում, եւ եվրոպական, եւ ամերիկյան աշխարհում, եւ նաեւ Հայաստանում ծերեթելու խաչմերուկ, խաչմերուկներում սովորաբար կանգնում են ամբարո կանայք, ամբարո գունավորները սովորաբար խաչմերուկներում։
Եվ ուղղակի առնվազն զարմանալի է ու զայրացնող, որ Հայաստանի այսօրվա իշխանությունը փորձում է մեր երկիրը դարձնել խաչմերուկ։ Դա լինելու է քաղաքական վերջին կետը ոչնչացման, մեր պետության ոչնչացման վերջին կետը, որովհետև դրանց հաստագլուխ ուղեղներում այդպես էլ չմտավ, այդ ուղեղներին հասու չեղավ, որ Հայաստանը հանրապետություն է, պետականություն է, պետություն է, անկախ պետություն է, որ Արցախը հանրապետություն է, պետություն է, պետականություն է, եւ չի կարող որևէ պետություն լինել խաչմերուկ։ Պետությունը պիտի լինի տեր, տիրական իր հողին, իր սահմաններին, հարևանների հետ հարաբերություններում, եւ չի կարող լինել խաչմերուկ։ Խաչմերուկում կանգնում են քաղաքական անբարոյականները եւ նաեւ ֆիզիկական անբարոյականները։ Հիմա իրենք անբարո բարքերով, անբարո ձևերով, անբարո քայլերով զավթելով իշխանությունը, հակահայ քայլերով զավթելով իշխանությունը Հայաստանում, այսօր Հայաստանը տանում են կործանման։ Մի ամբողջ կայացած պետություն, որ 30 տարի շարունակ բոլոր իշխանությունների ժամանակ տաժանակիր եւ դժվարին փորձ է արվել այս հարևաններով շրջապատված տարածքում եւ շատ կարեւոր տարածաշրջանում մնալ կանգուն եւ արժանապատիվ, այսօր մի ամբողջ պետություն սրանք սարքում են խաչմերուկ։ Եվ ես միայն հույս ունեմ, որ խաչմերուկ բարի մեջ նաեւ խաչբարը կա եւ խաչբարը, այսպես ասեմ, եւ հույս ունեմ, որ Աստու զորությամբ, այո, ինչու ոչ, եւ խաչի զորությամբ մենք կկարողանանք այդ սատանայական իշխանությանը ետ դուրս մղել մեր երկրից։ Սա այսպես էմոցիոնալ, ռոմանտիկ խոսք մի դիտեք, եւ այսպես ընդգծված հավատացյալի խոսք մի դիտեք, երբեք չեմ եղել ինքս ընդգծված այսպես հավատացյալ, բայց ես անընդհատ մտածում եմ այն մասին, որ երբ որ ժողովուրդը դարեր առաջ որոշեց Քրիստոսին խաչել եւ Բարաբային ազատել, դա լուրջ իմաստ ունի։ Այսօր մենք այդ նույն բանի առաջ ենք, երկմտության առաջ ենք, եւ մեր ժողովուրդը ինքը պիտի որոշի Քրիստոսին ազատել, թե խաչել նորից կրկին, որովհետև ես հույս ունեմ, որ այնուամենայնիվ այդ խաչը մեզ կփրկի մեր ժողովրդին, թեպետ հայտնի անեկդոտի պես Աստված հիմա գնայեք ասի, ես հայ ժողովրդի հույսը էլի ես եմ, եւ իրենք ոչինչ չեն անում իրենք իրենց ազատագրելու համար։ Եվ եթե նայել եք հիմա այս մասը ավելի էմոցիոնալ ստացվեց, այդուհանդերձ զուտ քաղաքական իմաստով Հայաստանի այսօրվա իշխանությունները շատ էժանագին, ռուսերեն բար գործած եմ, դիշովի առևտրի մեջ են Ռուսաստանի հետ, Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ, իրենց միայն մեկ շահ է, այսպես իրենց համար գերակա, փողը, եւ ես էլի հույս ունեմ, որ երբ որ սրանց մենք կհերացնենք երկրի կառավարման ղեկից, շատ խաղակարտեր կբացվեն եւ պարզ կդառնա, թե ինչքանով, ինչպես ծախեցին Արցախի Հանրապետությունը, ովքեր էին միջնորդները, ովքեր էին փոխտվողները, փոխտպողները, թե ինչքանով եւ ինչպես իրենք արդեն սկսել են ծախել հենց այդ բառի ամենավատ իմաստով, ծախել Հայաստանի Հանրապետությունը, եւ այդ խաչմերուկը, հայ-թուրքական սահմանի բացումը եւ այլն ամբողջովին այս տրամաբանության մեջ է։ Ցավոք սրտի մենք ինչից էլ խոսենք, պիտի արձանագրենք եւ ընդունենք մեկ վտանգավոր եւ իրական փաստ, որ 6 տարի շարունակ իրականություն է, Հայաստանի Հանրապետությունը այսօր չունի հայանպաստ հայկական շահահետապնդող իշխանություն։ Այսօր իշխանությունը զավթված է թուրք-ադրբեջանական գործակալների կողմից։ Ասում եք հերացնենք այս իշխանության, դրա հույսը իրականում ունեք, թե ոչ, որտեղ այսօր Արդ Միրզոյանն է նույնիսկ զարմացած, ասում է 100 հազարից ավել փախստականներ ընդունեցինք, աշխարհում չկա մի երկիր, որ այդքան փախստական ընդունի, եւ ցնցումներ ներքաղաքական չլինեն, ինչը Հայաստանում չեղավ, նույնիսկ ավաններ վրա նա ինչի կառուցվել արցախցիների համար, դրա կարիքը չի եղել։ Տեսեք, իր զարմանքը, չեմ ուզում այդ զարմանքին անդրադառնալ, այդուհանդերձ իրենք գուցե մոռանում են կամ ուզում են մոռացության տալ, որ հայ ժողովրդի վրա լուրջ դեպրեսանտներ են ազդել, այսպես լուրջ դրամ եւ դեպրեսանտ չի, նարկոտիկներ են թմրեցնող ազդեցություններ են եղել տարիներ շարունակ։ Եվ դրա գագաթնակետը 20 թվականի 44-օրյա պատերազմներ, երբ որ այդ ազդեցությունների զուգահեռ եղան նաև մահեր, եղավ նաև արյուն։ Մեր ժողովուրդը սարսափելի ընկճված եւ այս բառը հային չի սազում, բայց վախեցած վիճակում է։ Անթադ հային փորձում են վախեցնել նոր պատերազմով, նոր զոհերով, եւ մարդիկ ուղղակի ուժասպառ են,
Եվ դրա համար այդ պայքարի հաջողությունը մենք դեռ չենք տեսնում։ Ինչ վերաբերում է փախստականներին, այդ Արարատ Միրզոյանին նշած վրանային բաները փախստականների, ոչ թե պիտի փախստականները իրենք կառուցեն, այնքան քառակուսի գլուխ դմբո են, կամ գուցե միտումնավոր դմբո են, որ դա էլ չեն հասկանում։ Այդ երկրները, որտեղ որ այդ տվյալ փախստականները ուրիշ երկրներում եղել են, այդ երկրների կառավարություններն են դա կառուցել, որպեսզի ամբողջ աշխարհին եւ ՄԱԿ-ին ցույց տան, որ այսքան փախստական է եկել, չենք կարողանում մենք իրենց տեղավորել, այս վրանային քաղաքներում կամ գյուղերում ենք մենք իրենց տեղավորել, որպեսզի ՄԱԿ-ը համապատասխան միջոցառումներ իրականացնի եւ դրամական, եւ այլ աջակցությունների եւ այլն, բայց սրանք այդ անելու շնորհքն էլ չունեն կամ գուցե ցանկությունը չունեն, որովհետև մենք արցախցիներին ոչ թե պիտի այսպես ես, դուք, մյուսը հարյուրավոր հայ պարս քաղաքացիներ աջակցենք, տանենք մեր ամառանոցներում, մեր տներում, մանկապարտեզներում, դպրոցներում, սպորտի դահլիճներում տեղավորենք, որ այդ մարդիկ տանիք ունենան, պիտի պահանջեինք պետությունից, որ դա աներ պետությունը, պիտի պահանջեինք պետությունից, որ կառուցեր ի վերջո թեկուզ մի բնակավայր տար արցախցիներին եւ ասեր, որ այսա այդ փախստականների Արցախից բռնի տեղահանված արցախցիների փախստականների բնակավայրն է, բերեր ՄԱԿ-ի համապատասխան պաշտոնյաներին կանգնեցներ եւ ասեր, այ սրանք փախստականներ են, ոչ թե պնդեր, պահանջեր, ասեր, եկեք քաղաքացիություն ընդունեք, աբսուրդ, Հայաստանի Հանրապետության քաղաքացի են այսպես կամ այնպես այդ մարդիկ ունեն նույն անձնագիրը, ինչ որ ես եւ դուք, այդ կապույտ անձնագիրը եւ ասված որ այդպես չի, եւ վրան դրված է Հայաստանի Հանրապետություն, ղալատ են անում, սխալ է, սուտ են ասում, սուտ են ասում, որպիսի քողարկեն, ինչպես, եւ դա նույնպես Ալիևի եւ Էրդողանի հրահանգն է կատարվում, ինչպես նրանց հրահանգով 9 ամիս շարունակ արցախցիներին պահեցին քաղցած, սոված եւ անօգնական ու հիվանդ, ինչքան մարդ զոհվեց, մահացավ հիվանդանոցներում, որ հրատապ վիրահատություն չկարողացավ ընդունել, հետո դրանից հետո տեղի ունեցավ ռազմական հարձակումը սեպտեմբերի 19-ին, նույնիսկ այդ ուժասպառ վիճակում արցախցին կռվեց, արցախի պաշտպանության բանակը մինչև վերջ կռվել է, տվել է զոհեր եւ պատրաստ էին իրենք նորից շարունակել իրենց պայքարը, բայց չկար աջակցություն Հայաստանից։ Եթե դուք խոսել եք Արցախից տեղահանված, բռնի տեղահանված Արցախի պաշտպանության բանակի զինվորների հետ, զինվորականների, հրամանատարների հետ, ես մի քանիսի հետ խոսել եմ, դուք կտեսնեք նրանց ընկճվածությունը, որտեւ նրանք իրականում Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության աշխատողներ են, հասկանում եք, հիմա եկել են այստեղ այդ մարդիկ, այնքան ջղայն ու այնքան հուսահատված են, այնքան բարկացած, որ Հայաստանից իրենց կռվի ժամանակ սեպտեմբեր 19-ի որևէ աջակցություն իրենք չեն ստացել, որևէ աջակցություն, եւ ստեղծել են մի վիճակ, որ այդ մարդիկ ուղակի մազապուրց, սա 15 թվականի դերձորի անապատի այդ երթի նման երթ էր, առանց չափազանցության, ուղղակի ամենա ավելի ողբերգական էր, որովհետև այս պահին մենք ունեինք պետություն եւ պետականություն, ունեինք Հայաստանի Հանրապետություն, բայց այդ պետությունը ձեռքերը լվացել էր, որտեղ այդ պետությունը զավթված է նույն թուրքական ադրբեջանական գործակալների կողմ, սա այս անընդհատ ասելու է, որտեղ դա է իրականությունը, իսկ փախստականների հանդեպ վերաբերմունքը իշխանությունները, կառավարությունը զրոյական է, ինչքան էլ կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանը ինչ որ թվեր կհայտարարի, ինչ որ գումարների մասին կխոսի, ես ուղղակի ցավոք էս պահին էլ հնարավորությունը չունեմ, բայց կարծում եմ լրագրողական հետաքնություն անողներ կան, որտեղ մենք ունենք պրոֆեսիոնալ լրագրողներ, պրոֆեսիոնալ գործիչներ, հասարակական, որ այս գործը արդեն սկսել են իրականացնել, պարզել թե այդ գումարները, որ իրական որպես փախստականների օգնություն, որպես Արցախի հայերի օգնություն, Արցախից բռնազատվածների օգնություն, երբ որ գալիս են, որքանով են հասանելի հենց արցախցիներին, որքանով են հասանելի հենց արցախցիներին, եթե հասանելի են, եթե հասանելի են, ինչու ենք մենք ամբողջ համացանցով տեսնում, թե մարդիկ ինչ աջակցության կարիք ունեն, մարդիկ ուղակի եկել են, ուղակի ինչ որ ուն կար այդ պահին իրենց հագին, ամառային շորերով, չունեն ձմեռային շոր, երեխաների համար անհրաժեշտ ոչ մի բան, տուն տեղ ամեն ինչ թողել եւ եկել են այդ մարդիկ, եւ հիմա այս մարդկանց այսօրվա կառավարությունը ասում է, եկեք քաղաքացիություն ունենք, այն դեպքում, երբ որ այդ մարդիկ արդեն ունեն Հայաստանի Հանրապետության կապույտ անձնագրեր եւ ունեն քաղաքացիություն, զուտ այնտեղ պիտի փոխեն այդ դեպքում, իրենք էլ են դա ասում, չեն թաքցնում, ծնվել է Արցախի Հանրապետությունում, ձևակերպումը պիտի փոխվի, այսինքն ուզում են ամբողջովին ջնջել Արցախի ձևակերպումը, այն ինչ առաջարկում է Ադրբեջանը, նույն առաջարկում է Հայաստանը ինտեգրվել, այո, այսպես ասած, եւ վերջացած է Արցախի թեմա, այո, բայց ես ինձ եմ ասում, նույնը սրանց
Այսինքն նույն բանն են անում, որովհետև նույն նպատակը ունեն՝ հայաթափել Արցախը, ինչը որ արեցին ցավոք սրտի, հայաթափել Հայաստանը։ Այդ թուրքական սահմանի բացումը հայաթափելու է Հայաստանը, որովհետև մեր նման բազմաթիվ մարդիկ չեն ուզելու ապրել թուրքերի հետ։ Իրականում հիմա ես մի բան պիտի ասեմ, որ գուցե որոշ մարդկանց դուրը չգա։ Թուրք ժողովրդի հետ որպես ժողովուրդ, պարզ ժողովուրդ, ես խնդիր չունեմ, որպես հայ, որպես մշեցի, որպես բան, մշեցու զավակ, ես այս պահին թուրք ժողովրդի հետ, պարս քաղաքացիների հետ խնդիր չունեմ, իմ խնդիրը թուրքական կառավարության հետ է, որը մինչև այսօր չի ընդունել, որ մուշում իմ պապի տունը զավթել են և մորթել են ցեղին և երկու հոգի է ամբողջ ցեղից կարողացել ազատվել, որ մինչև այսօր չեն ընդունում, որ իմ մորական կողմից, Էրզրումից, այսինքն այդ մարդկանց մորթել են և միայն տատս ու իր եղբայրն են կարողացել հասնել Էջմիածնի որբանոց։ Այդ պարզ քաղաքացիներից ես բան չունեմ ասելու։ Թուրքերի մեջ էլ լավ մարդիկ կան, հայերի մեջ էլ լավ մարդիկ կան, հայերի մեջ էլ կան սրիկաներ նրանց մեջ։ Զուտ մարդկային հարթության մեջ չի իմ բողոքը։ Իմ բողոքը թուրքական կառավարությունից է, իմ բողոքը Հայաստանի կառավարությունից է, որ այսօր զրոյացնում են, ուզում են հիշողությունից, հայի հիշողությունից ջնջել 15 թվականի ցեղասպանությունը, որ դա չի եղել, որ մենք կարող ենք Թուրքի հետ առանց նախապայմանների բան անել, այսպես բարեկամություն անել, որ կարող ենք Թուրքին հետ ամուսնացնել մեր երեխեքին, հա, օքեյ, բայց Թուրքը թող կանգնի, ասի ժողովուրդ ջան, այո, 15 թվականին դա տեղի է ունեցել, ես ներողություն եմ խնդրում, ես ուրիշ բան չեմ ուզում, ընդամենը ուզում եմ բարոյական, բարոյական այդ խոսքը, որ իսկ իրենք ոչ միայն չեն անում, այլ նաև 20 թվականին Արցախում են մորթում, նույն ցեղասպանությունը իրականացնում, իրենք 23 թվականի սեպտեմբերի 19-ից մորթում են Արցախում, ցեղասպանությունը իրականացնում, իրենք մորթում են Սոտքում, իրենք մորթում են Գեղարքունիքի տարբեր այսպես բան Վարդենիսում, իրենք հիմա այդ սահմանը որ բացեն, դուք ուղղակի չեք պատկերացնի, թե ինչ կկատարվի։ ԱՄՆ-ը պետք քարտուղարի տեղակալը դեռ սեպտեմբերին ասում էր, որ թույլ չեն տալու էթնիկ ստում, Տիգրանյան։ Հիմա էլ ասում են տարածքային ամբողջականությունը թույլ չեն տալու, որ խախտվի Հայաստանի։ Ի վերջո, այս ամբողջ միջազգային հանրությունը, կառույցները քանի կոպեկի արժեք ունի իրենց զգուշացումները, հայտարարությունները։ Բոլոր այդ միջազգային կառույցների, բոլոր հայտարարությունները, ցայսօր բոլոր կոչերը, բոլոր կարգախոսները, ես եկել եմ եզրահանգման, որ հորինված էին, հորինվածք էին, նաև դեմոկրատիա ասվածը, նաև ժողովրդավարություն կոչվածը, զոտ մեր նման պետություններին ճնշելու համար, մեր նման պետություններին անընդհատ շարունակաբար այսպես կոչված մոնիտորինգի տակ պահելու համար, մինչև այն պահը, երբ իրենք կկարողանային տվյալ պետություններում, այս դեպքում Հայաստանում, իշխանության բերել իրենց խամաճիկին։ Եվ իրենք կարողացան 18 թվականին դա անել, դեմոկրատիա խաղացնելով, չգիտեմ ինչ, եվրոպական արժեքներ խաղացնելով, մարդու իրավունքներ խաղացնելով, իրենք Հայաստանում թուրք-ադրբեջանական կառավարությունների հետ համատեղ, համաձայնեցված Հայաստանում իշխանության բերեցին իրենց խամաճիկին, որպեսզի Հայաստանը եւ Արցախը այլևս դիտարկվի ոչ թե որպես պետություն եւ պետականություն, երկու անկախ հայկական պետություն, այլ դիտարկվի որպես տարածք, զուտ սովորական տարածք, ընդ որում շատ կարևոր տարածք Կովկասի այս հատվածում եւ Թուրքիայի եւ Իրանի եւ այս ամբողջ մանի գծի հետ կապված, իրենք միայն այդ նպատակը ունեին եւ դա իրականացրին։ Հիմա ամերիկյան որևէ պաշտոնյայի, որևէ պաշտոնյայի, որևէ հայտարարություն կարելի է մտցնել համապատասխան տեղ, իրենք թող տանեն մտցնեն որտեղ համապատասխան տեղ, որովհետև երբ որ Հայաստանի Հանրապետությունը այսօր ունի 50-ից ավելի քաղբանտարկյալ, երբևէ այս սենսիտիվ չի եղել, և երբևէ այսքան անմեղ մարդ չի բռնվել և չի ազատազրկվել, չի փակվել, ընդ որում քաղաքական գործիչներ նաև, նաև մարդիկ, որ բացարձակ քաղաքական հայտարարություն չեն արել, ընդհանրապես հանրահավաքների միտինգների են մասնակցել, եւ այդ ձեր նշած միջազգային կառույցներն ու այդ ամերիկյան բլինքերն ու մլինքերը որևէ ծպտուն չեն հանում, որևէ ծպտուն։ Իսկ նրանք, ովքեր որ բողոքում են դրա դեմ, օրինակ ԵԺԿ-ն, որի հետ համագործակցում է Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, Նիկոլի հրահանգով կքանստող դատավորը, Դոլմազյան թե Դոլմուզյան, չգիտեմ, ինչ ուրախ հասկանում, այդ դատավորը ասում է, ես չեմ ճանաչում այդ մարդկանց, ասում է, ես Կոլումբիայի նախկին նախագահին չեմ ճանաչում,
Սկինքը իրա երևի տնեցիկի չի ճանաչում։ Այսինքն դա իրավական կամ արդարադատություն ներկայացնող մարդու պատասխան, որ մերժում ես դու այդ բաները։ Այսինքն չկա, վերջացավ։ Ես եկել եմ, ցավով եմ եկել ես եզրահանգման բոլոր արևմտյան արժեքները, բոլոր եվրոպական արժեքները ժամանակին տասնյակ տարիներ առաջ ստեղծվել են մեկ նպատակով՝ մեր նման պետություններին ոչնչացնել եւ այդ պետությունները դիտարկել որպես տարածք։ Դուք նայեք ինչա կատարվում Իսրայելա-Պաղեստինյան դաշտում։ Մորթ, մորթ ուղակի, արյան գետեր։ Գազայում տեսակ ինչա կատարվում։ Ո՞ւր է այդ բաները։ Այսինքն Ամերիկան նրանց ա օգնում, թեպետ Ամերիկայի կոնգրեսում որոշ կոնգրեսականներ բողոքում են, ընդվզում են, միտինգներ են անում կոնգրեսի մոտ, ասում են, էլ մի օգնեք Իսրայելին, չէ՞։ Բայց այդ զրոյական արժեք ունի, որտեվ Ամերիկայի պետությունը որոշել է, Իսրայելին պետք է օգնի։ Մարդասպանություն է տեղի ունենում 21-րդ դարում։ Մենք անթադ զարմանում ենք, թե ոնց հայոց ցեղասպանությունը 20-րդ դարում 1915 թվականին տեղի ունեցավ եւ ոնց աշխարհը տենց լուրու համար մնաց։ Բայց հիմա 21-րդ դարում այս նույն բանը ավելի վատ կատարվում է տեխնիկայի, տեխնոլոգիաների զարգացման ժամանակներում եւ ելի աշխարհը խոլու համար է։ Աշխարը ունի իր բիզնես շահերը, ինքը թքած ունի մեր նման պետությունների, մեր նման ժողովուրդների վրա, ինքը թքած ունի պատմության վրա։ Արդյոք սա նշանակում է, որ մենք ինքնուրույն իզորու չենք որևէ բեկում մտցնել, ինքնուրույն բան փոխել։ Ոչ, այդպես չի նշանակում։ Ես այդքան հուսահատված չեմ եւ չեմ ուզում, որ որևէ մեկը այդպես հուսահատվի։ Մենք իզորու ենք բեկում մտցնել, եթե մենք լինենք իսկական, եթե մենք լինենք ճիշտ հայ։ Այս բառը գուցե վերջին շրջանում շատ է շահարկվում, բայց ես լուրջ կասկածներ ունեմ, որ մեր հասարակության մեջ հայերի տեսակարարքը շիրը շատ փոքր է, շատ փոքր։ Հակառակ դեպքում այսքան թրկասեր չէինք կարող լինել, այսքան Նիկոլասեր մենք չէինք կարող լինել, եթե մենք զտարյուն հայեր ենք։ Եվ բեկում հնարավոր է մտցնել, եթե մենք լինենք իսկական, եթե մենք լինենք անկեղծ ու հասնիվ մեր մղումներում, եթե մենք որպես քաղաքական ուժեր եւ որպես հասարակություն չմտնենք խաղերի ու խաղիկների մեջ, եթե ժողովուրդը ի վերջո աչքերը բացի, հասարակությունը ի վերջո աչքերը բացի եւ շարունակ չերկին Նիկոլի երկը, նախկինները սարեցին, նախկինները մեղավոր են, այսինքն ստեղծվել են տարիներ շարունակ բարեր, կոդեր, որոնցով ծնուցել են մեր ժողովրդին, եւ այս ժողովուրդը հիմա դեռ ցավոք սրտի է, 6 տարի հետո անգամ 6 տարի դարձավ սրանց իշխանությունը, դեռ շարունակում է այդ կոդերի ազդեցության տակ մնալ։ Բայց մենք որպես հասարակություն, որպես մտավորականություն, որպես քաղաքական ուժեր, որպես իրենց ընդդիմադիր համարող ուժեր իրավունք չունենք այս ժողովրդին մենակ ու անտեր թողնել։ Մենք պետք է ամեն րոպե տաժանակիր աշխատանք անենք այս մարդկանց աչքերը բացելու համար։ Ազգային փրկության շարժումից մինչև ազգային կոմիտե իսկական էին, թե ոչ թեկին ես են։ Իսկական էին իրականում իրենց անկեղծ մղումների մեջ։ Ցավոք սրտի, այն ասում է, գյուղ չկա, որ շուն չլինի։ Այդ բոլոր շարժումների մեջ կային ուժեր եւ գործիչներ, որոնք տարբեր նպատակներ էին հետապնդում եւ ներդրված, այսպես ականիկներ էին ներդրված։ Անունները, այնքան պարզ է անունները, դուք էլ շատ լավ գիտեք ովքեր էին դրանք, ինչի էին եւ ոնց էին կարողանում, բայց դա էլ մեզ չպիտի մխիթարի, մենք դրանով էլ չպիտի հանգստանանք, որ գիտեք մենք լավն էինք, մենք ճիշտ ուղի վրա էինք, մենք ճիշտ էինք գնում, այդ միջի բաշի բոզուկները մեզ խանգարեցին, չէ, մենք պիտի այնքան ուժեղ լինեինք, որ դրանք նախ չսպրդեին այդ շարժումների, այդ կոմիտեների եւ այլնի մեջ, եւ երկրորդը, եթե նկատել էինք, որ սպրտել են, պիտի ռադան էինք դրանց ուղակի հանեինք եւ շպրտեինք այն կողմ։ Ցավոք սրտի դա մեզ չհաջողվեց, ցավոք սրտի չհաջողվեց։ Եվ այսօր, երբ որ նայում եք, օրինակ կոնկրետ հանրապետական կուսակցության պարագային, ես ասեմ, մեզ հավասարաչափ քարկոծում են եւ Նիկոլականները, եւ այսպես կոչված իրենց ընդդիմադիր հայտարարությունները, հասկանում եք։ Այսինքն սա ինչ է նշանակում։ Դա նշանակում է, որ հանրապետական կուսակցությունը իրենից ներկայացնում է այն ուժը, որը կարող է, ուզում է եւ ավելի անկեղծ եւ սրտանց է ուզում այս իրավիճակը փոխել, բայց այն բոլոր ուժերը, որ հասկանում են, որ հանրապետականը կարող է, իրենց ծերտու չի։ Նո բոլորը չէ, բայց դրա մեջ ասեցի մի քանի ներդրված ականներ կամ բաշին բոզուկներ։ Ավելին, ձեզ մեղադրում են Նիկոլ Փաշինյանին բերելու մեջ, երբ իրենք 2018-ին Նիկոլ Փաշինյանի կողքին են։ Այդ հարցը ուղղակի ես շատ հավասարակշռված մարդ եմ, Հրանտ ջան, բայց այդ հարցը ինձ միակ հարցն է, որ ինձ ափերից հանում է, որովհետև 18 թվականը անցել է իմ, ասենց, իմ 1.70 հասակի վրայով ամբողջովին։
Իմ մաշկի մեջ ես, արյան մեջ եմ դա զգացել ամբողջովին, եւ իմ բոլոր ընկերները, որ այսօր հանրապետականի ներսում են, ոչ նրանք, որ անմիջապես թռան հանրապետականից, ոչ են օլիգարխները, ոչ են բիզնեսմենները, ոչ են պատգամավոր պատգամավորուհիները, որ բիզնեսներ եւ այլն բաներ ունեին, թռան հանրապետականից Նիկոլենց Գիրկը, դրանք չէ։ Նրանք, որ մնացել են, Արմեն Աշոտյանը, Էդվարդ Չարմազանովը, Արտակ Զաքարյանը, Մարգարիտ Եսայանը, Սերժ Սարգսյանը, հասկանու՞մ եք, էլի անուններ թվարկեմ, էլի քաղաքական, մեր երիտասարդները հանրապետականի, այս մարդիկ իրենց մաշկի վրա անմիջական զգացել են 18 թվականի ամբողջ ողբերգությունը, ես տեսել եմ Սերժ Սարգսյանի ապրումները 18 թվականի ապրիլին, հասկանու՞մ եք, դա Նիկոլ Բերած մարդու ապրումներ չէր, դա մեծ ցավ կրող, մեծ ցավ ունեցող մարդու ապրումներ էր։ Եվ այո, արդեն իսկ խոսվում է այն մասին, դեռ այն ժամանակ էլ էր խոսվում այն մասին, որ Սերժ Սարգսյանին ասել են սանկցիաների տակ կդնենք երկիրդ։ Երկիրդ կդնենք սանկցիաների տակ։ Պարտադրել են, այսինքն։ Դրա համար Սերժ Սարգսյանը, եթե հիշում եք, իր հարցազրույցներից մեկում ասաց, ես խո Նիկոլին չեմ պարտվել։ Ես ավելի հզոր ուժերի եմ պարտվել։ Մի հատ բացեք, մի հատ նայեք դրա տակ ինչ կա։ Հոտենց ասելով չի, իսկ ովքեր ասում են մենք բերեցինք, անունները ակնհայտ է, դրա համար պիտի ասել, նույն դաշնակցություններ ասում, նույն Բարգավաճ Հայաստաններ ասում, նույն տարբեր բաներ էին ասում, օլիգարխներ էին ասում, հեծներ ասում, գազներ ասում, պողոսներ ասում, իրենց աշխատողները հրապարակում էին ապրիլի 23-ին։ Բա որ դուք չէիք ուզում Նիկոլը գա, բա որ Սերժն էր բերել, ինչի՞ էր լցվել հրապարակ, մենք հրապարակում չէինք։ Մենք ազգային ժողովի դահլիճում մայիսի 1-ին 29 ելույթը եղել հանրապետականի, 29-ը, իմը 29-րդն էր իմ ելույթը։ Բա մենք մեռանք ասելով, կոկորդ էինք պատրում, այդ հրապարակը սուլում էր մեզ, մեջքով էր կանգնում մեր ելույթների ժամանակ, ասում ենք ժողովուրդ վտանգավոր է, ժողովուրդ վտանգավոր է, լավ, Սերժին չեք ուզում, հա, բայց վտանգավոր է Նիկոլից, ինչ վարչապետ, դուք հիշեք Ազատություն ռադիոկանալին իմ տված հարցազրույցը ապրիլի 23-ին, երբ որ Գանե Սարիբեկը, Սողոմոնյան մի հատ լրագրող, ազգանուն չեմ, ինձ այսպես բռնած խեղդում էր, ասում էր, բանա, Նիկոլը հրապարակ ասում է, որ Նիկոլը պիտի լինի վարչապետ, ես շուռ եկա, ահա որ զայրացած, ասի դուք Նիկոլից վարչապետ պատկերացնում եք, դուք պատկերացնում եք Նիկոլին վարչապետ, եւ հետո դրած իմ այդ պորտքումը, ջղայնությունը, ասի դա անհնարին է, դա չի լինի, դա կործանումն է երկրի, բարացի եմ ասել, 18 թվականի ապրիլ 23-ին, Ազատություն ռադիոկանալի այդ լրագրողուհուն, հետո դրած իմ այդ ելույթը, այդ հարցազրույցը ծաղրում էին, բայց ծաղրողներ ջան, հիմա շատերը ավելի բարձր են գոռում, որ Նիկոլ Փաշինյան չի կարող վարչապետ լինի, քան հանրապետականի հետ դիեսակ։ Այս առումով չեք կարծում, որ նույն այդ քաղաքական ուժերը այսօր միակ բանը, որ պետք է անեն, ապաշխարեն եւ ներողություն խնդրեն եւ ընդունեն, որ ամեն դեպքում Սերժ Սարգսյանն էր ճիշտ, Նիկոլ Փաշինյանը սխալ։ Իմ կարծիքով իրենք իրենց հոգու խորքում ապաշխարել են եւ ներողություն են խնդրել։ Բայց իրենք մի քիչ մրսում են Սերժ Սարգսյանից, որովհետև գիտեն, որ Սերժ Սարգսյանը ճիշտ էր իրենք սխալ, այո, դա գիտեն, եւ սեփական սխալը ընդունելը, նույնիսկ եթե այդ սխալը երկրի ճակատագիրը արժանացել, իսկ իրենց սխալը երկրի ճակատագիրը արժանացել, հասկանում եք, հասկանում եք, երբ որ մենք 55 պատգամավորով դեմ քվեարկեցինք եւ իրենք բոլորը կողմ քվեարկեցին եւ մի քանի հանրապետականներ, այսպես ասեմ, կողմ քվեարկեցին, իրենք պիտի ամբողջ կյանքում ապաշխարեն եւ դա իրենց դա էլ չի օգնելու իրենց, որտեւ իրենց այդ ընտրության արդյունքում է երկիրը այս վիճակում, իրենց ընտրության արդյունքում երկիրը այս վիճակում է, չգիտեմ։ Զրո ամբիցիա սկզբունքով դուք այս տարիներին կանգնեցիք բոլոր հնարավոր շարժումների կողքին, չհավակնելով, այսպես ասած, ղեկը ստանձնել, հա, նկատի ունեմ հանրապետական կուսակցությունը բոլոր ընդդիմադիր շարժումների հետ կապված, տեսանք, որ չստացվեց, գուցե ժամանակն է, որ հանրապետական կուսակցությունը առաջնորդի հնարավոր մնացած գործողությունները։ Հրանտ ջան, ես շնորհակալ եմ իրոք, իրոք այդ հարցի համար ես շնորհակալ եմ, եւ հիմա մի քիչ ավելի անկեղծ պիտի պատասխանեմ այդ հարցին, որտեղ այս մասին բարձրաձայն երբեք չեմ ասել, իմ առաջին անգամ եմ ասում։ Այն ժամանակ, երբ որ մենք աջակցում էինք բոլոր շարժումների 20 թվականի պատերազմից հետո, բոլորի կողքին կանգնել ենք, դուք շատ արդարացիորեն դա նկատեցիք, եւ երբ որ ասում էինք մենք չենք հավակնում գալ իշխանության, զրո ամբիցիա ունենք, ես անձամ դեմ էի այդ հայտարարություններին, որովհետեւ ես հասկանում էի, որ երբ որ մենք ասում ենք մենք չենք հավակնում գալ իշխանության, իրականում այդպես անկեղծ, այդպես
այդպես էր մտնոլորտը։ Մենք իրոք ասում ենք, այ մարդ, մենք չենք գա իշխանության։ Թող սրան հանենք, սրան հանենք։ Մենք չենք գա իշխանության, մենք չենք ուզում իշխանություն, մենք ուզում ենք իշխանափոխություն։ Դե դա անկեղծ էր։ Բայց ես միշտ ինքս իմ հետ վիճում եմ եւ իմ ընկերներին ասում եմ, չի ասում, մենք պետք է անկեղծ ասենք։ Ոնց թե չենք գա։ Ոնց թե չենք գա, որովհետեւ մենք ենք այս երկրի համար պատասխանատուն։ Եվ ավելի վտանգավոր կլիներ Նիկոլին հերաշնելուց հետո Նիկոլ Դվագա իշխանության, հասկանում եք, պատկերացրեք այն ժողովրդական խոսքը, ասում է, «Այլ Բեթարից ազատի»։ Այսինքն մենք ինչ իրաշխիք կունենայինք այն ժամանակ, որ Նիկոլը եթե հեռանում է, Նիկոլից ավելի վատը չի գալիս, որովհետև Հայաստանի վրա երախները բաց էին, այդ նույն ասած ուժերը խո չէին քնել, այդ նույն աշակ ուժերն են, չէ՞ որ միջև մամ էս խանգարում են Նիկոլին հեռացնել, Նիկոլին ատամներով պահում են։ Եվ եթե մենք հաջող էինք Նիկոլին հեռացնել, վստահաբար նրանք իրենց հերթական հաջորդ տեխնացուին էին առաջ մղելու։ Ու ես դրան դեմ էի, ես ասում եմ, չէ։ Մենք ենք այս երկրում տեր կանգնելու երկրին։ Մենք ինչ երաշխիք ունենք, որ Նիկոլից հետո չի գա ավելի վատ Նիկոլ։ Եվ ես այո, ես հիմա եմ այդ կարծիքին, որ մենք պետք չի ջուր լցնենք տարբեր այսպես իրենց ընդդիմադիր հրճակած ուժերի եւ գործիչների ջրաղացին։ Այո, հանրապետական կուսակցությունը ուժեղ կուսակցություն է, կայուն կուսակցություն է եւ պետականամետ կուսակցություն է։ Ում դուրը գա, ում դուրը չգա, դա այդպես է։ Ես դա տեսել եմ եւ լրագրողական տարիներից, եւ տեսել եմ իմ պատգամավորության տարիներին, եւ տեսնում եմ նաեւ այսօր որպես ընդդիմադիր քաղաքական հասարակական գործիչ։ Ես տեսնում եմ Սերժ Սարգսյանի ցավը, ես տեսնում եմ Սերժ Սարգսյանի ողբերգությունը որպես անհատ, որպես պետական քաղաքական գործիչ, եւ ես ուզում եմ իրեն օգնել, դրա համար եմ ես իր կողքին։ Եվ ես կարծում եմ, որ մենք կկարողանանք սա անել, էլի եմ ասում, եթե մեր խանգարողները այդքան տղամարդկություն ունենան, միանան մեզ, ասեն դուք եղեք առանցքը, ինչը մինչև հիմա չի եղել, եւ մենք կկարողանանք սա անել։ Սա ամբիցիոս հայտարարություն չի, սա բուռն ցանկություն է, որը ես կարծում եմ իրականություն է դառնալու։ Ժողովուրդը իշխանափոխություն միայն լսելով չի ուզում այլևս գնալ ինչ-որ մեկի հետևից, ուզում է հասկանալ, թե ով է գալու իր հիմա էլ Նիկոլ Փաշինյանի փոխարինի, որ հերթական անգամ չսխալվի, ինչը իրականում արդարացված է։ Դե գուցե ժամանակն է նաև անուններ տալու։ Դե տեսեք, ժողովուրդը, որ ասում եք, այո, ինքը ուզում է իմանալ, ով է գալու, բայց մեր ժողովուրդը այնքան բազմադեմ է, Հրանտ ջան, այնքան բազմադեմ է մեր ժողովուրդը։ Այո, անուններ պետք է տալ, բայց սպասեք, մի հատ Նիկոլին հեռացնենք, էլի։ Մի հատ Նիկոլին հեռացնենք որևէ կերպ, որովհետև էլի եմ ասում, այդ աշխարհքաղաքական կենտրոնները դեռ իրենց ախորժակ ամբողջովին չեն բավարարել։ Իրենք դեռ պիտի բսկտեն եւ հոշոտեն Հայաստանի պետությունը, Հայաստանի հողը, ինչպես արեցին Արցախի հետ։ Իրենք իրենց նպատակի ամբողջական փաթեթը դեռ չեն ստացել Նիկոլից, դրա համար Նիկոլին ատամներով պահում են։ Այդ փաթեթը ստանալուց հետո մեզ այլևս հետարքիր է Նիկոլը կհեռանա, թե ոչ, դիկին ես այդ, որտեղ հիմա մի քիչ դժվար է, հա, պատկերացնել, հրապարակում գնանք եւ գոռանք Արցախ, Արցախ։ Դա հարցերի հարցն է, դա հարցերի հարցն է, եւ ես այն ժամանակ էլ մտածում էի, որ մենք ոչ թե պետք է Արցախ գոռանք, այլ գնանք Արցախ ուղակի, գնանք Արցախ եւ կանգնենք Արցախցու կողքին։ Քանի դեռ այդ հակարիչ հարաբաստիկ կամուրջը չէր կառուցվել, մենք պետք է բոլոր հայերով լցվեինք, այո, Արցախ, գնայինք Արցախ։ Եվ եթե իրենք այդ զրկանքները տանում էին, մենք էլ պիտի գրեինք այդ զրկանքները։ Ես էլի մի ամիտ չեմ եւ չեմ մտածում, որ աշխարհը դա կտեսներ եւ հանկարծ աշխարհի եւ գեոպոլիտիկ այդ կենտրոնների վերաբերմունքը կփոխվեր։ Բայց մենք պիտի տեր կանգնեինք Արցախին, մենք Արցախը թողեցինք, տեր չկանգնեցինք։ Եվ որպես հասարակություն, եւ որպես պետություն, դե պետության մասով ամեն ինչ հասկանալի է, իրենք հենց դա էլ ուզում էին անել։ Իրենց պապաները դա էին հրանգել, իրենց ծրագրի մեջ դա էր մտնում, բայց մենք որպես հասարակություն էլ դա չարեցինք, որպես քաղաքականություն մենք դա չարեցինք, ցավոք սրտի, եւ ես մեծ ամոթով եմ սա խոստովանում։ Այո, պետք է ոտքի կանգնել, պետք է հասարակությանը ոտքի անել, բայց քանի դեռ հասարակության մեջ կան Նիկոլով հիացածներ, իսկ ցավոք սրտի կան, այո, թիվը պակասել է, թիվը զգալի նվազել է, Երևանի ավականու ընտրությունները ձեզ ապացույց, թե ԿՊ-ն 9% ստացավ ընդամենը, բայց այս հասարակությունը, ինչպես մեր զրույցի սկզբում ասացի, Հրանտ ջան, մեր հասարակությունը հոգնած, ընկճված եւ թեվաթափ որդեգորույս հասարակություն է իրականում, որդեգորույս։ Դուք նայեք զավակներ կորցրած ծնողներին, ինչպես են բռնում, անազատության մեջ պահում, Գալեանի օրինակը եւ այլ օրինակներ, թե ինչպես են անարգում Եռաբլուրը,
Te ինչպես են հողորդում ես ժողովրդի վրա, թե ես դեռ չեմ սկսել, բավոր սկսեմ, թուլացեք, հաճույք ստացեք, թե ինչպես է արտգործնախարարը, ինչպես նաև դուք ձեր հարցում նշեցիք, ոգևորվում այդ թուրքական սահմանի բացմամբ, թե ինչպես են քաղաքապետարանում հրճվում տարբեր իրենց բիզնես շահերը ավելի ուժեղացնելով, և թե ինչպես են ԿՊԱ-ական պատգամավորները այդպես էլ հետևություն չեն անում, որ իրենք անմիջական մասնակիցն են Նիկոլ Փաշինյանի արյունոտ քաղաքականության։ Եվ եթե իրենց թվում է վաղը մի օր Նիկոլը պիտի դատվի, իրենք չեն դատվել ու չարաչար սխալ, այդ վաղը մի օրը գալու է։ Եվ այս արյան պատասխանատուն, արյան բեռը նաև այդ ԿՊԱ-ական պատգամավորների և նախարարների վրա է։ Արցախի կորստի բեռը ու մեղքը նաև իրենց վրա է, իրենք դրա պատասխանը տալու են 100 տարի անցնի, 10 տարի անցնի, 1 տարի անցնի, այդ պատասխանը տալու են, որտեղ այո շատ ճիշտ խոսքը արյունը ջուր չի դառնում։ Եվ այդ պատասխանատվությունը իրենց վրա է, այդ մեղքը իրենց վրա է։ Եվ ես չեմ նախանձում ուղղակի Նիկոլին և իր թայֆային, երբ որ իրենք այլևս չեն լինի իշխանության։ Իրենք ամեն օր մեռնելու են, օրը 24 ժամ մեռնելու են, և դա մենք տեսնելու ենք վստահաբար։ Սամվել Շահրամայանի գրպանը կցեցին Արցախի հանձնումը շատ հեշտությամբ, թիկին ես այն արդյոք սա արդարացված էր, թե ոչ, և ընդհանրապես ինչ կասեք Սամվել Շահրամայանի վերջին հարցազրույցի մասին, արդյոք տվեց թեկուզ ձեզ ուզող հարցերի պատասխանը։ Այդ գրպանը գցելու մասով խմծի ծաղեցի տեսակ նկատեցիք, որովհետև Արցախի հանձնումն էլ 30-10-20 տարի առաջվա իշխանությունների գրպանն են գցում, չէ՞, ասում են նախկիններն են տվել, ասում են պատերազմ է նախկիններն են արել, այդ բոլոր նախկիների մեջ մտնում էր երևի նաև Լևոն Տեր-Պետրոսյանը, չգիտեմ, թե Մենակրովն ու Սերժն էր մտնում, այդ էլ չգիտեմ։ Իսկ այդ գրպանը գցելու բանը իրան ջեպկիրի քաղաքականությունն է, էլի, իրանք ջեպկիր են, իրանք ջեպկիրի տրամաբանությամբ, ջեպկիրի քաղաքականությամբ իշխանությունը գրավել են, գողացել են իշխանությունը իրենք, և իրենց օգնել են այդ աշխարհաքաղաքական կենտրոնները։ Ինչ վերաբերում է Արցախի նախագահին, չեմ ուզում ասել վերջին, որովհետև ես մեծ հույս ունեմ, որ մենք դեռ Արցախ գնալու ենք և լինելու է Արցախի Հանրապետություն։ Այդ մարդուն ես անձամբ չեմ ճանաչում, ճիշտ ասած ես էլ եմ միգին զարմացած, որ ինքը այդ պատասխանատու պահին փորձեց և վերցրեց այն իշխանությունը կամ Արցախի ղեկավարման ղեկը ստանձնեց, և որ այլևս բոլորի համար ակնհայտ էր, որ Արայիկ Հարությունյանն ինձ է քանդել ու փչացրել ամեն ինչ Նիկոլավարի, որ Արցախը չէր կարող ուղղակի այդ սեղմված ճիրաններից դուրս գալ և ազատագրվել։ Բայց ես կարծում եմ, եւ ինքը եւ Դավիթ Իշխանյան հույս ունեին, որ կկարողանան ինչ-որ կերպ իրավիճակը ավելի տանելի դարձնել, ես այդպես եմ մտածում։ Հարցազրույցը ինձ ուզող հարցերի պատասխանները չտվեց, շատ հարցեր, որ իմ մեջ կան, ես նրանց պատասխանները ունեմ առանց իր պատասխանների էլ, բայց ես իրեն զուտ մարդկայնորեն հասկացա, որովհետեւ ամեն դեպքում այդ մարդը գտնվում է Հայաստանի Հանրապետությունում, և ամեն դեպքում Արցախի բյուջեն ձևավորվում է Արցախի Հայաստանի Հանրապետությամբ, այսինքն այդ բյուջեն Հայաստանից է գնում, և սոցիալական փաթեթները, և կենսաթոշակները, և աշխատավարձերը ոչ մեկի համար գաղտնիք չի, անձնագրերն էլ Հայաստանի Հանրապետության քաղաքացի են, հիմա էլ Հայաստանում են գերի, որքան էլ սրանք իրանց ճղեն, և կենսաթոշակները, և աշխատավարձերը, և ամեն ինչ Հայաստանի Հանրապետություններ ուղարկում, ինչպես տարիներ շարունակ, նաև հիմա։ Հիմա այս մարդը, ես մարդկայնորեն իրեն հասկանում եմ, ինձ թվում է ինքը կաշկանդված է, որովհետև իրեն են նայում 120,000 արցախցի տեղահանված, այլևս ոչ աշխատանք ունեն, ոչ տուն ունեն, ոչ հույս ունեն, ոչ ապրելու տեղ ունեն, ապրում են շատ անմխիթար պայմաններում շատերը, մեծամասնությունը, ոչ բոլորը կարող են տուն վարձել են այդքան թանկներով։ Եվ ես կարծում եմ, իր զգուշավորությունը միայն այդ պատճառը ուներ կամ այդ նպատակը ուներ, որ շատ չգազազեցնի Հայաստանի իշխանություններին, մինչև կարողանա իր քաղաքացիների, Արցախի Հանրապետության քաղաքացիների, բնակիչների սոցիալական ամենասովորական, ամենամինիմալ բաները լուծել։ Դուք տեսաք, որ 2 օր առաջ բանը հավաք տեղի ունեցավ, ինքը հավաքել էր Արցախի նախկին պաշտոնյանը, նու նախկին չէ, այդ մարդիկ կան, գործում են, և ես միշտ մտածում եմ, որ այո, պիտի լինի Արցախի վտարանդի կառավարություն, պիտի լինի պետություն, Արցախի պետություն առանց հողի, նման բաներ աշխարհում կան, նման նախադեպեր կան, և դա պիտի լինի այդպես։ Եվ ես էլի եմ մտածում, որ ինքը դեռ հույս ունի, որ Հայաստանի պետությունը ի վերջո իր աջակցությունը կհայտնի ոչ թե դեկլարատիվ մանիպուլյատիվ ձևերով,
այլ իր աջակցությունը կոնկրետ կտա Արցախի կառավարությանը, Արցախի ազգային ժողովին և Արցախի բնակիչներին, որպիսի այդ կառավարությունը գործի, մենք ունենք Արցախի ներկայացություն և կարծում եմ այնտեղ ճիշտ կլինի, որ այդ կառավարությունը և ազգային ժողովը գործեն, և Հայաստանի կառավարությունը, ինչպես որ մինչև հիմա անում էր դա, շարունակի օգնել, որովհետև Նիկոլ Փաշինյանը իր բոլոր վերջին այս 9-10 ամիսների ընթացքում այսքան գումար ենք տվել, այսքան փող ենք տվել, այսքան չգիտեմ ինչ ենք տվել, հիշում եք, իրան թվում էր ինքը բանա էլի, այտենց փող գրող գործիքա չէ, ինքը պետության ղեկավար է, նույնիսկ զավթված է թե պետ, բայց ինքը այդ պետության ղեկավարն է, և այս պահը մենք պիտի պահենք անպայման, որովհետև Նիկոլը գնալու է վստահաբար, Նիկոլը գնալու է, և Հայաստանի նոր իշխանությունը վստահաբար ավելի արժանապատիվ և ավելի ճիշտ շեշտադրմամբ աշխատելու Արցախի կառավարության հետ։ Մենք չենք կարող թույլ տալ, իրավունքը չունենք, ամոթ է, եթե մենք թույլ տանք, որ Արցախի կառավարությունը, ազգային ժողովը, Արցախի ինստիտուտները, պետական ինստիտուտները ցակուցրիվ լինեն։ Եվ կարծում եմ, այդ մարդը իսկ համարեցի զգուշավոր մարդ, անկեղծ ասած, և կարծում եմ, ինքը ունի իրավունք այդպես զգուշավոր լինելու, որպիսի էլի եմ ասում, իր հետ բռնի տեղահանված 120,000 արցախցիների խնդիրները ինչ-որ կերպ կարողանա լուծել նաև Հայաստանի առաջին հերթին Հայաստանի կառավարության միջոցների հաշվին։ Տեսեք, Արցախը արդեն չկա, բայց դեռ պաշտոնի կռիվ է գնում։ Սամվել Բաբայանն ասում է, ես պիտի լինեմ արցախցիների ներկայացուցիչ, դիտեմ ես այն։ Եկեք պայմանավորվենք, այդ Սամվել Բաբայանի անունի մոտ մի տվեք էլ այդ մարդու հանդեպ ես այն որ ասում անձնական նիպրիվիազմ ունեմ և ամեն ինչով։ Ինքը այն ականն էր, որը Արցախում ամեն ինչ քանդեց Արայիկ Հարությունյանի ձեռամբ, ինքը այն վտանգավոր բանն էր, սենց որ գցել էին էլի սպիչկան, սենց գցել էին և Արցախը ինքը քանդեց, և Սամվել Բաբայանը ուղղակի ինքը իր ձեռքով խաչքաշեց իր այն անցած պատերազմական ժամանակների, այո, պատերազմական ժամանակներում ինքը հրամանատար էր, լավ հրամանատար էր, որպես լրագրող ես դա լուսաբանել եմ։ Հիմա այդ ականները տեղադրվեցին Հայաստանում։ Ահա, հիմա այնքան ական ունենք, որ իրոք պես պետքա շատ զգուշ քայլել իրականում, որպես հասարակություն, որպես ժողովուրդ պետքա շատ զգուշ քայլել, որտեղ այդ ականները ամենուրեք են այսօր ցավոք սրտի, սկսած ամենավերևին կառավարությունից, իջնելով բոլոր օղակներով, անգամ տաքսու վարորդներ եւ այն ականները շատ-շատ են, բայց մենք ականորսիչ մեքենաներ պիտի շատ ունենանք, այդ որ ցենց բանդաշտում պատտում են, գոմ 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 պայթասնում են, չէ՞։ Եվ ես հույս ունեմ, որ այդ ականների վրա իրենք են պայթելու, իրենք իրենցով են պայթելու։ Իրոք, եթե մենք այդ հույսն ու հավատը չունենանք, պիտի Հայաստանի Հանրապետության դռները փակենք, այն որ ասում են ռուբլինիկը քաշենք ու գնանք, բայց մենք իրավունք չունենք այդպես վարվելու, որովհետև 100-ամյակների մեջ առաջին անգամ մենք ունենք պետություն, պետականություն, թեպետ այս պահին զավթված, բայց մենք ազատագրենք, ոչ ոք թող չկասկածի, ես համոզված եմ, որ ազատագրելու ենք Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ, հուսանք, որ սա ուղղակի լավատեսություն չէ, այլ նպատակ է, որը տեսնենք։ Այո, դա նպատակ է և հավատ, և հույսել չի անգամ, հիմա հավատ է։ Շնորհակալ եմ հետաքրքրեցի համար։